Սահմանադրությունը երաշխավորում է Սահմանադրական դատարանի կողմից գործի քննություն։ Սահմանադրական դատարանը համապատասխանաբար ունի 9 անդամ։ 9 անդամի քանակի փոփոխությունը, որը նախատեսված է ըստ էության սահմանադրական օրենքով, բայց չի նախատեսված սահմանադրությամբ, առաջացնում է մի իրավիճակ, որ գործի քննությունը հիմա իրականացվում է ոչ թե Սահմանադրական դատարանի կողմից, այլ Սահմանադրական դատարանի կրճատված կազմով կողմից, ինչը առաջացնում է որոշակի խնդիր որոշումների ընդունման կառուցակարգի հետ կապված։ Հաշվի առնելով, սա կարճ ասացի, հիմա մենք ուզում ենք միջնորդենք, որ հակասահմանադրական ճանաչվի ընդհանրապես անհնարինության ինստիտուտը որպես այդպիսին, հաշվի առնելով սահմանադրության կարգավորումները, այդ թվում նաև կառուցակարգեր երաշխավորելու և սահմանադրությամբ տրված սահմանափակումները, որ որոշումները ընդունվում են 5 և 6 ձայնով և մեծամասնությունը միշտ հաշվարկվում է սահմանադրության դատավորների ընդհանուր թվի կազմից, դա հաշվի առնելով ուզում եմ քննարկել և բարձր դատարանը, եթե հակասահմանադրական է ճանաչում գործի շրջանակներում, իսկ դա դատարանի լիազորությունների շրջանակներում է, ապա գործը կշարունակվի ամբողջ կազմով, այլ ոչ թե 7 հոգով։ Ընդ որում, հա, եթե բովանդակային ասեցի ինչի մասին է, հիմա եթե պետք է լինի բովանդակային արդեն հիմնավորումները կարող ենք ներկայացնել։ Շնորհակալություն։ Դու ձեր միջնորդությունը արդեն հանձնվել է դատավորներին։ Հանձնված չի, որովհետև մեզ համար պարզ չէր ինչ ընթացակարգով էր սկսվելու սկզբից, այսինքն որովհետև կար Ձեր երկու միջնորդությունը ներկայացվել է։ Ուրիշ միջնորդություններ էր, սա երրորդն է և մի հատ էլ չորրորդ ունենք, ես հիմա երրորդն է, որովհետև պարզ չէր ինչ կազմով էր, ինչ հերթականությամբ էր վարույթը քննարկվելու և ինչ էր լինելու, պարզ չէր սա ներկայացնելու կարիք առաջանալու էր, թե չէ։ Դրա համար, ներողություն, առաջացել է նման անհրաժեշտություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Եթե տեխնիկապես թույլ տաք, կներկայացնենք դատավորներին կամ մուտք անելով համակարգով, կամ որևէ այլ եղանակով, որը ընդունելի կլինի աշխատակարգով։ Ներկայացրեք դատարանին, դատարանը կբազմացնի, իսկ կողմերին ներկայացրել եք այդ Ոչ մեկին ներկայացված չի, այս մեկը հիմա կներկայացնենք։ Շատ բարի, ներկայացրեք դատարանին, ներկայացրեք աշխատակազմին, մենք կազմակերպենք դրա բազմացումը, դուք էլ ներկայացրեք։